Հայրապետ Նավասարդյան, հայրը, Արցախյան շարժման սկզբին 24 տարեկան էր։ Առաջին հայացքից ոչնչով աչքի չընկնող ամբերցի երիտասարդ, ով բնազդով զգում էր, որ Արցախը խաղաղ քաղաքակիրթ ճանապարհով չի կարող ազատվել ադրբեջանական գերիշխանությունից։ Դա էր պատճառը, որ ռազմական գործողությունների ամենասկզբից միացավ կամավորականներին։ Զինակից ընկերների հուշերով հաճախ կեսկատակ կրկնում էր. «Քյասիբ քյուսուբիտ ուրա բախտ, որ միտինգով Ղարաբաղը տան»։ Քանի որ կամավորների մեջ հրետանուց ամենալավը հասկանում էր հայրապետը, նա էլ սկսեց ղեկավարել Էջմիածնի գումարտակի հրետանին, սովորում էր ու սովորեցնում։ Բնածին տաղանդ ուներ նաև ճանապարհների հարցում։ Բավական էր, մեկը նկարագրեր մի ճանապարհ, հիշում էր և հետո օգտագործում։ Կարճ ժամանակ հետո Հադրութնի շրջակա բնակավայրերով այնքան լավ գիտեր, որ ասես տեղացի էր։ Դա էր հիմնական պատճառը, որ ստանձնեց հետախուզության ղեկավարումը։ ՝ 1993 թվականի ապրիլի 5-ին Հադրութի հյուսիսարևելքից ադրբեջանցիները լայնածավալ հարձակում սկսեցին։ Գումարտակի շտաբի պետ Արա Հարությունյանը փորձում է փրկել կրակի կիզակետում հայտնված Հրայր Կարապետյանին, Յուրային, սակայն ինքը ևս զոհվում է։ Արայի ընկերը, հայրապետը, ում կինը երեխայի էր սպասում, խոստանում է, որ տղա ծնվելու դեպքում անունը Արա կդնի։ 1993 թվականի մայիսին կապիտան Նավասարդյանը դառնում է Էջմիածնի կամավորական գումարտակի հրամանատարը։ Սա մի ժամանակաշրջան էր, երբ հայկական բանակը սկսում է լայնամասշտաբ հակահարձակում, ցանկանալով լրացնել ադրբեջանական ռազմական հենակետերը։ Չերես գորշի։ Մի քանի ամիս անց 1993 թվականի հուլիսի 24-ին Ֆիզուլիի ազատագրության ճանապարհին Բախտիկ լեռը գրոհելիս հայրապետ Նավասարդյանն իմանում է, որ որդի է ունեցել ու ռադիոկապով վերահաստատում է Արա անունը։ Մի քանի ժամ անց հայրապետը զոհվում է։ Կապիտան հայրապետ Նավասարդյանը հետ մահու պարգևա տրվել է Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։